Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարությանը գումար հատկացնելու և կառավարության 2015 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 1555 նորմատիվային որոշման մեջ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը երկու նախագծերն էլ հարգելի գործընկերներ պայմանավորված են մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից սահմանված արդարացի փոխհատուցման գումարը վճարելու անհրաժեշտությամբ և Հայաստանի Հանրապետության կողմից ստանձնած պարտավորություններով համապատասխանաբար 3000-ական եվրո, մի դեպքում Ամիրխանյանն ընդդեմ Հայաստանի գործով, երկրորդ դեպքում Սահակյանն ընդդեմ Հայաստանի գործով։ Խնդրում եմ հաստատել։ Որակարգի 4-րդ և 5-րդ հարցեր առնչությամբ կան կարծիքներ, առաջարկներ, դեմ կարծիքներ, թե չկա հաստատում ենք, 6-ը, 7-ը, 8-ը որդեգրում է, չէ՞։ Այո։ Խնդրում եմ միասին զեկուցեք։ 6-րդ, 7-րդ և 8-րդ հարցերով համապատասխանաբար ներկայացվում են Իտալիայի Հանրապետության քաղաքացիների կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից և Լատվիայի Հանրապետության քաղաքացու կողմից անչափահասի որդեգրման մասին կառավարության որոշման նախագծերը։ Նախագծերը անհրաժեշտ բոլոր ընթացակարգերն անցած են և քննարկումների համապատասխան ընթացքն ապահովված է, խնդրում եմ հաստատել։ Հարցեր։